ես փորձեմ ավելի հոգևոր տեսանկյունից գնահատել մեր այցը։ Զգացողությունները բավական խառը բարդ են եւ միանշանակ որևէ բան ամեն ինչ իր մեջ կրում է, եւ լույս, եւ սպեր, եւ ամեն ինչի պարագայում հիմնական պրոբլեմը կայանում է լուծման իմպուլսը, դա մեր այսօրվա պետականությունն է։ Այսինքն ցանկացած խնդիր նա պետք է լուծվի այստեղ մեզ մոտ, եւ այդ խնդիրներին պիտի անպայման պետական մոտեցում դրսևորել։ Ես ասեմ, հոգևոր առումով, հոգևոր տարածքում ժամանակն էլ խիստ պայմանական է, որովհետև անցյալի արժեքները, եթե ճշմարիտ արժեքները, իրական արժեքները, նրանք անցյալ չեն դառնում, նրանք ապրում են։ Եվ մեր պրոբլեմների հիմնական մասը ես տեսնում եմ, որ մենք օտարվել ենք այդ արժեքներից, եւ գնալով այնտեղ մենք նոր կարծես թե շփվում ենք մեր իրական ինքնության հետ, որը այնտեղ չի կարող բացահայտվել, եթե այնտեղ չկա հայախոս հանրություն։ Չնայած այնտեղի ծտված հայերի թիվը առնվազն 100-ապատիկ անգամ քիչ է ներկայացվում, բայց եթե նրանք հայախոս չեն, դա չի կարող ազգային արժեհամակարգում որևէ դեր խաղալ։ Այսինքն, եթե ես չի, այսպես ասենք, եթե Կոմիտաս, Չարենցը, Վարուժանը հայերեն չխոսեին, բնականաբար նրանք այդ հզոր տաղանդը դրսևորել չէին կարող, որը գալիս է իրենց տոհմի կարմատներից, որի հիմքը էլի լեզուն է։ Այսինքն, բնականաբար առաջին լեզվի խնդիրը պետք է լուծել, եւ այնտեղ հայկական դպրոցներ կամ այդպես նմանատիպ դպրոց մի քիչ բարձր են ինչում այսօր, կամ առնվազն որ հենց իրենք էլ են առաջարկում այնտեղի հայախոս այսպես շնորհալի պատանիներին բերել այստեղ ուսանելու, այսինքն այդտեղ ահռելի աշխատանք կանելու, եւ ամենաեականը ես համարում եմ նա, որ մենք ինքներս ենք նախ կտրված այդ հոգեվոր արժեքներից։ Եթե ես ինքս, բնականաբար սա ընդհանրացված եմ ասում, եթե իմ մեջ գրում եմ այդ հզոր մշակութային համակարգը, եթե ես ծանոթ եմ Չարենցին, սիրում եմ Կոմիտաս, գնահատում են Նարեկացու հանճարը, այդ դեպքում արդեն մեծ հայկը կրում եմ իմ մեջ, այսինքն մենք այդ տարածքները լուծելուց առաջ նախ հոգևոր մտավոր դաշտում պիտի կրենք այդ արժեհամակարգը, այդ հավատամքը չունենալով, եթե անգամ այսօր դա մեզ տան, դա մերը չի կարող լինել։ Ես միայն մի բան կարող եմ ասել, որ ամեն դեպքում հույսը ներշնչում նա, որ այդ հզոր հոգևոր դաշտը, որ այնտեղ գոյություն ունի, դա ինքը այսպես օտարված է առաջին հերթին հենց այնտեղ ապրողներից։ Այնտեղ այ քրդական համայնքը, որը իմ ընկալումով այսօր տպավորությամբ շատ ավելի ուժեղ եւ շատ ավելի բազմականակ է, քան հենց թուրքականը, եւ ավելի մեծ հակամարտության մեջ է թուրքերի հետ, քան մենք այսօր, այդ համակարգը աշխատանքի մեծ պահանջ ունի, նրանց հետ մենք պիտի աշխատենք, որովհետեւ եթե վաղ անգամ պայմանական այսպես ասենք, որտեղ իրենք դա անկալում են ոչ թե Թուրքիա, այլ Քրդստան, բայց եթե վաղը իրոք այդ Քրդստանը կայանում, այդ պրոբլեմներ կունենանք, եթե այսօր նրանց հետ չլուծենք շատ կարևոր համատեղ խնդիրներ։ Մոտավորապես այսքանը, եթե մի բան էլ ասեմ, ավելացնեմ, ուրեմն տեսեք, վառ օրինակ, երբ որ Դիարբեկիրում երեկոյան միջոցառման ժամանակ մոտեցավ մի գերեզգուի և հայերենով, ոնց որ Երևանի աղջիկ լիներ, և «Վայ, ինչպես եք, պարոն Ախոյան, բարի եկաք», և այլն և այլն, և պատկերացրեք, սկսեց թարգմանիչի դերս ստանձնել։ Երբ որ ես մի կերպ մտաբերեցի, իրան տեղը բերեցի, սա հենց այն երեք ուսանողներից մեկն էր, որոնք մեկ բառ հայերեն չգիտեին, և ասենք այն ժամանակ մեր խնդրանքով, մեր ջանքերով եկան Հայաստան, և այստեղ ընդամենը երկու տարի սովորել էին, ընդամենը երկու տարի, և կիսատ թողնելով գնալով ես զարմացա, ոնց էին աշխատել, ոնց էլ աշխատել այդ երիտասարդ աղջնակի իր վրա, որ ինքը նման, ուրեմն, հայերեն էր սովորել։ Գիտեք, ինքը շատ ուրեմն հուզիչ էր, և այդ մեր գործիքներից մեկն է դա, մեր մեխանիզմներից մեկն է, որ մենք հասկացանք, որ դա հնարավոր է։ Լեզվի խնդիր է, չէ, մենք տարբեր ծրագրեր ունենք, իհարկե լեզվի խնդիր կա, մենք տարբեր ծրագրեր ունենք, այդ երեխաներին հիմնականում ակտիվ են նրանք, ովքեր որ Հայաստանում եղել են, հիմնականում մեզ շատ լավ հասկանում են նրանք, ովքեր որ գոնը մեկ անգամ եղել են Հայաստանում, այսինքն այդ պրոցեսները մենք պիտի շարունակենք։ Ինչ կգնարեք, չ
Չարենցի տունը նախորդ ձեր այդ ժամանակ նախորդ տարում ինչ վիճակում էր։ Կար, դեռ կանգուն էր։ Որ բանում է գտնվում, որ կարսում։ Չէ, կոնկրետ ինչ որ հայա այնտեղ նկատի ունեմ հայեր դեռ կան, ինչ վիճակում են։ Գիտեք, ամենա շատ ազգություն ունեցող քաղաքը Կարսն է, որտեղ նաև կան ադրբեջանցիներ։ Չարենցի տան տարածքը Չէ, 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 ընդամ, չէ, հայկական որևէ խնդիր չկա այդ կողմի տարածքում։ Այնտեղ առաքելոց վանքն է, որը վերածված է մզկիթի։ Եվ ասեմ, որ այս անգամ ինձ վրա շատ մեծ ողորմություն թողեց Նեմրութի համալիրը։ Այ այդ տեղի աստվածն է, եթե անգամ ես այդ Եթե ես այդ արձանները տեսնեի Ավստրալիայում, Լատինական Ամերիկայում, Աֆրիկայում, ես կասեի հայերը այստեղ ինչ գործում են, որտեվ հայկական ոգին այդ անգամ արձիվը, առյուծը շատ զարմանալի այսպես կերպարայնացված, ոչ թե հին մեզ ծանոթ եգիպտական, հունական մշակույթի ձևով այսպես ընդհանրացված կերպարներ էին, այլ այսպես շատ կերպարայնացված բնավորության, եւ դու զգում ես, որ այ արևապաշտության ոգինի տարբերությունը մնացած այդ տարած աշխարհի ժամանակվա լուսնապաշտների, այսպես այդ լուսավոր արևի տակ մարդու արժեք ինչքան հզոր է, շատ մարդեղեն արձան է։